Mr. Line, Hamov Jur, Pat Makanah Puritz. Բարև ձեզ, Ժողովուրդ ջան, ամենավտանգավոր բանը, որ տեղի է ունենում այսօր Հայաստանում, պատերազմիչ վտանգավոր, դա ստերնդախաղությունն է։ Հիմա տեսեք, ես ասենք իմ ամբողջ կյանքում քոչարանական, մյուսական չեմ եղել, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ ասում։ Մի վիժված կա, ես անունը չդա, մարդին գիտեք ով է, ասում է, 2000-ին, երբ որ ես վարչապետ էի, մեր Իրմիջանսկին դեմ էի, դրա համար ես դուրս եկա։ Մեր Իրմիջանսկը մեզ չկա ասի, այդ վիժված։ Բալա, որ դու դուրս եկա։ Քեզանից հետո 8 տարի անցավ, Ռոբերտ Քոչյանը խիչը հանեց մեր Իրմիջանսկը։ Խիչը հանեց։ Բարիս Մուրադին երեք շատ լավ հայտարարություն արավ, ես նայել եմ Facebook-ում, թե ինչի մեր ԱԱԾ-ն չի հետևում նման տականքների խոսակցությունից։ Ուրեմն տեսեք ինչ է, մինչև 40 տարեկան ժողովուրդը գոնե ճիշտ պետք է հասկանա, ոչ թե ինքը դուրս է եկել, այլ իրան վռնդել է։ Չէ կարա պոլիտեխնիկ ավարտը, վարչապետ, եթե անգամ նախագահական պետություն լինենք, վարչապետ մարդը պիտի լինի տնտեսագետ, որ բյուջեի ամեն կոպեկի վրա դողա։ Որտեղ ումը հասնես, հենա գնացեք նայեք, նոր քեի թաղապետը, ֆիզկուլտ ինստիտուտ ավարտը, մի վիժվածք, Տիգրան, Տեր Մկրտչյանը, ինչ դիմինա, տարադրել են, այդ որ Արամը զավթելա, տարադրել են դա Նոր-Նորքի բան, գլխավոր համայնքապետ։ Այդ ինչ պետք է անի, այդ դուբինը։ Հիմա ես ուզում եմ ասեմ այս ստերնդախաղությունից, Ժողովուրդ ջան, տեսեք, նորից եմ կրկնում, եթե Արամը մտածում էր, որ իրան շնորհիվա, որ չի հանձնել, ու ինքը վարչապետությունից դուրս է եկել, Քոչյանին ուրեմն շանս ուներ ևս մի 8 տարի, 2000-ից հետո, այդ Մեղրին տար։ Դրանից հետո Սերժի շանս ուներ, Սերժ Սարգսյանի շանս կար Մեղրին տար։ Ո՞ր մեկը տվեց, ոչ մեկ չտվեց, բացի այն, որ Նիկոլ Նեգավու տվեց։ Առ այսօր դեռ չի տվել Մեղրին։ Առ այսօր, չէ, միջազգի մասն է խոսքս։ Միջազգի մասն է խոսքս, և ինքը, պաստորին էս Անգլիայի ագենտը, շպիոնը, Արամ Սարգսյանը, երեք Բարիս Մուրադին հատիկ-հատիկ ճիշտ բացատրեց։ Ինքը այսօր ողջունում է այդ գործարքը։ Ողջունում է այդ գործարքը, եթե այդ միջանցքը տրվի, ասենք ինքը աշխարհակաղակական բաներ որոշող, որոնով է։ Ուրեմն թազա բարեր է, որ մեր հայերենի մեջ է գոյություն չունի, թազա բարեր է, հորին է, ու դրանով բան անում։ Այդ տղա, քեզի ոչ մի տեղ չի կարելի, քո անցյալը միայն ու միայն գողություն այդ է, միայն ու միայն, եթե դու նույն Նիկոլի շնորհիվ շարունակում ես 99 թվականին, մինչև 2000-ը, երբ որ այդ ծրագիրը դրված է եղել մեր կառավարության դեմ, Ամերիկայում, շարունակում ես այդ ծրագիրը իրականացումը, այդ էլ էնա, որ Հայաստանից պետք է մնա 1/3-ը, 1/3-ը, ասենք 29,840-ը ինչա, դրանից մնալու ընդամենը 1/3-ը։ Հիմա նայեք, Ժողովուրդ ջան, այն որ ձեզ տանում են ԵՄ-ը, ես 2008 թվականին Գերմանիայում էի, այդ ժամանակ ԵՄ-ի անդամները ընդամենը 17 պետություն էր, որից հետո ավելացավ, դարձել է 27։ Անգլիան ներկան հիմար էր, որ Եվրոպայից դուրս եկավ, հիմար էր եշել, թե ինչ էր, լրացեք իմանանք բանը։ Եկան միացան, ինչքան հլամբոց է ԵՄ-ը, 26-27 պետություն են ինձ զրծուցի բիլետ, դրանց տարածքը հաշվեք, Իտալիա, Իսպանիա, մեկ էլ մյուս, ասենք փոքր մոքր ոչիններ են, մեր Հայաստանի չափ ոչիններ են, ասենք դրանք բոլորը դողում էին խսան ժամանակ, այո փլուզվեց Տական Գարբաչովի շնորհիվ, փլուզվեց Ամերիկան, Գարբաչովը հետո զղջաց, խաբվեց, որ փլուզվել է, ուրեմն հաստատ 41 թվականի կինոներից նայել եք, այդ խաղաղության պայմանագրի կոչվածը 39 թվականի նույն Գերմանիան, ֆաշիստական Գերմանիան ստորագրել է, որ չի էր հարձակվելու ոչ մեկի վրա, բայց 41 թվականի ավտոմատով դուրս եկավ ռուսա բանը ԽՍՀՄ-ի վրա, սովետական նույնության վրա։ Լավ, հիմա որ իրենք ասում են, պետք է գնալ ԽՍՀՄ ներողություն ԵՄ, պետք է հանրաքվեն անել, իրենք ի՞նչ նպատակ են հետապնդում։ Իրենց նպատակը մեկն է, Հայաստանը հայաթափել, դրա վերջակետը մեկն է, Հայաստանը հայաթափել, ես չեմ կարող խոսեմ, ասենք այն մասին, թե ինչի համար, խոսքի Նիկոլը գնալու է Բաքու, չի գնալու,
Երկրորդից Հայաստանի քաղաքը, ասենք Անգլիայում հանդիպեցին, չհանդիպեցին Ալիևի հետ, իմ համար միևնույն է, ասենք որ հանդիպ, դուք ես 6 տարվա ընթացքում մի անգամ բանակցություն տեսել եք Ալիևի և Նիկոլի բանակցություն, գոնե մի անգամ տեսել եք, եղել է հանրարական և հանրարական կատարում, ճիշտ է, ուրիշ բան դուք տեսել եք, ինչ բանակցություն, բանակցությունը էս Ձեռարդոցի է, մեզրացի դառնում են, ժողովուրդ, ասենք ուզում են թողը մեզանից մեկ երրորդը, մեզանից մեկ երրորդը մնալու, եթե հլը քնելու ենք, և շատ շուտ, այդ որ ասում են մի քանի տարի հետո, ինչ մի քանի տարի հետո, այս տարի կվերջացնեն, այդ Բաքու կգնա, կգա ու մի անգամից կվերջացնեն, մենք պետք է անգամ անենք այնպիսի քայլեր, որ ես ինքը արդեն գնալու իրավունք չունենա, որ այդ ժամանակ Հայաստանի ղեկավար չլինի, թե չէ տեսեք ինչ է, հորինված, կեր, շիրսու, հերոսների մարդկանց բերի սարքին հերոս, իրական հերոսների, Սարգսեսին Դավաճան, ոնց ուզում են, նենց խաբում են, սերնդա խաբություն է տեղ ունենում, միակ պատմություն է, դրա համար ամբողջ կյանքումս պատմություն չեմ սիրել, անգիրեմ արա հիմք ստանալու համար, պատմություն չեմ սիրել, ժողովուրդ ջան, եկեք անգամ ենք ձևանում, որ ինքը այդ պահին գոնե երկրի ղեկավար չլինի։